պետություն պայքարը եւ որ պայքարողները զուտ պայքարման իշխանության համար, որովհետեւ արդեն կա նոյեմբերի 9-ի փաստաթուղթը եւ պայմանավորվածությունները, որոնք պիտի իրագործվեն։ Ինչպես եք դիտարկում նման թեզերի գեներացումը եւ ինչ ունեք ավելելու։ Իշխանությունը ավելաթող մտածի Արցախի կարգավիճակի մասին եւ իր ճակատագրի մասին։ Եվ թող անհոգ լինի ընդհանրապես ընդդիմության գործողությունների վերաբերյալ։ Ընդդիմության գործողությունները իշխանության համար պայքար չէ։ Այստեղ իշխանության համար պայքարելու որևէ քաղաքական մոտիվացիա գոյություն չունի, որովհետև բոլորիս համար առավել ակնհայտ է, որ Արցախը եւ Հայաստանի ինքնիշխանությունը ծայրահեղ, ծանր վտանգի մեջ է գտնվում։ Այս իրավիճակում խոսել ընդդիմություն իշխանության համար մղվող պայքարի մեջ ծառնվազն անբարոյականություն է իշխանությունների կողմից։ Այսինքն իրավիճակը շտկելու հնարավորություն կա։ Իրավիճակը շտկելու հնարավորություններ կա, մենք տեսնում ենք դա, մենք դրա մասին ասում ենք, չենք հակցնում, չենք ասում մենք գանք իշխանության կանենք, իրենց բազմիցս ասել են հրապարակային ձևով, բայց քանի իրենց նպատակը Հայաստան պետությունը ճեզոքացնելն է որպես ինքնիշխան պետություն, նրանց նպատակը Արցախը վերջնականապես Ադրբեջանին փոխածնելն է եւ լեգիտիմացնելն է այդ գործընթացը, նրանց նպատակը կեղծ խաղաղությունների միջոցով հայ ժողովրդին ծայրահեղ անպաշտպան եւ թուրքական վտանգի տակ մենակ թողնելն է, ինչը իրենք անում են եւ դրա ճանապարհին պատրաստ են ցանկացածին մեղադրել, ցանկացածին մանկուլացնել, ցանկացածին կեղծ օրակարգ թելադրել, ցանկացածին մեղադրել կեղծ, այսպես ասած, թեզերի մեջ։ Իսկ պատերազմի շանտաժով այն աջակիցներին, որոնք այսօր իշխանությունների հետ են, դեռ ինչքան կարողանան պահել այս իշխանությունները։ Իրեք սահմանադրության մեջ գրած է, որ իշխանությունները Հայաստանի Հանրապետության, տարածքային ամբողջականության եւ անվտանգության երաշխավորներն են, ճիշտ է։ Եթե մի իշխանություն իր ժողովրդին շանտաժի է ենթարկում, այդ իշխանությունը ում իշխանություն, նույնքեր շանտաժի է ենթարկում Ալիևը, նույնքեր շանտաժի է ենթարկում Էրդողանը, այսինքն Թուրքիան, Ադրբեջանը, նույնքեր շանտաժի է ենթարկում ոչ բարեկամ երկրներին։ Հետևաբար մենք պետք է մտածենք, այս իշխանությունները մեր իշխանություններն են, թե չէ։ Պետության անվտանգության, ժողովրդի պաշտպանության, պաշտպանության մասին մտածելու փոխարեն նման շանտաժ անելը, սա արդեն բավարար է։ Իրանք չեն էլ հասկանում, թե ինչ են անում։ Ամբողջ ցավը նրանում է կայանում, որ նրանց թվում է, թե իրենց համար իբրև թե օգտակար գործ են անում։ Բայց սեփական ժողովրդին նման կեղտոտ շանտաժի ենթարկելը առնվազն սեփական պարտականություններից հրաժարվել է եւ օտար օրակարգ սպասարկել։ Հասնելու համար, բայց հանրության մեջ այդ հարցը հանրության շրջանում կա, հետո ինչ է լինելու, արդյոք նորից արտարանցություններ եւ այդ դեպքում մտավախություն չունեք, արտաքին նորից միջամտություն կլինի եւ նորից կգան այլ երկրի շահերը սպասարկողներ։ Լսեք, ընդդիմությունը իշխանության գալու պայքար չի մղում, բայց ակնհայտորեն իշխանությունները իշխանությունը պահելու համար ծայրահեղ մեթոդներ են դիմում։ Այսօրին դուք տեսել եք բազմաթիվ ձերբակալություններ, ոստիկանության կոշտ միջամտություն, անհամաչափ ուժի կիրառում, խաղաղ ցուցարարների նկատմամբ, բողոքի իրենց ձայնը բարձրացնող մարդկանց նկատմամբ։ Եվ այս ամենը սրանք պարզ ցուցանիշներ են։ Այստեղ ոչ մի բան չի մեկնաբանել, բացատրել, ակնհայտ։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ապա մենք առավել քան հստակ եւ պարզ ասում ենք, Արցախը որևէ կարգավիճակով Ադրբեջանի գազում չի կարողանալու լինել եւ չպետքա լինի։ Մենք այս ժողովուրդ մոբիլիզացնելու միջոցով կարողանելու ենք Հայաստանը եւ Արցախը նոր անվտանգային մակարդակի բարձնել։ Դրա համար ունենք բավարար ռեսուրսներ եւ ներքին եւ արտաքին քաղաքական, դրա համար ունենք դիվանագիտ տական հսկական ռեսուրսներ, մենք ունենք նաև դրա քաղաքական ծրագրերն ու մոտեցումները եւ այն ամբողջ մասնագիտական կազմը, որոնք որ համապատասխան խնդիրը դրվելու դեպքում ի վիճակի են լինելու այդ հարցերը լուծել։ Բայց ընդդիմության մասին է խոսքը։ Հիմա եթե իրանք դա կարողանային իրականացնել, վաղուց իրականացած կլինեին։ Մենք նույնիսկ հուշել ենք դրա ամբողջ գործընթացը,
եւ միջև պատերազմը 44 օրը եւ դրան ընթացքում եւ դրանից հետո, բայց սրանց նպատակը ակնհայտ հայրենիքը ձախողելն է, կործանելն է։ Մենք էլ ասում ենք, որ թույլ չենք տալու հայրենիք կործանել, թույլ չենք տալու Հայաստանի վրա մեծ հարցական կախել, թույլ չենք տալու հայ ժողովրդի գլխին դամոկլյան սուրճ կախել, թույլ չենք տալու հայ ժողովրդին անընդհատ շանտաժի եւ վախի մթնոլորտում պահել, թույլ չենք տալու, որպեսզի կապիտուլանտները չունենալով համապատասխան մանդատ, խաղաղության անվանտակ տարբեր երկրների մայրաքաղաքներում Հայաստանի հաշվին բանակցեն, պայմանավորվեն, խաբեն միտեղ, մյուս տեղ ուրիշ բաներ խաբեն եւ հայ ժողովրդին վերջում կանգնացնեն ավելի մեծ ողբերգության ու փաստի առաջ։ Սա մենք թույլ չենք տալու եւ այս ամբողջ այդ վերաբերված։ Մենք համաձայն չենք աշխարհի աչքի առաջ այսպես հանգչելու կամ որը ժողովուրդ որպես ազգ, որպես պետականություն, որպես ինքնիշխանություն ուղակի վերանալու։ Պարոն Զաքարյան, նշում եք, որ իշխանությունները իշխանություն պահելու խնդիր ունեն, այս բանին ինչ է կարծում Փաշինյանը, այս արդյունք կարմիր գծեր ունի։ Նա նշանակ, նա կանգ չի առնելու ոչ մի բանի առաջ, նա պատրաստ է հայ ժողովրդից էլի հերթական դոզայով արյուն դուրս բերել, միայն թե իր աթոռին եւ իր ոչինչ չսպառնել։ Թքած Հայաստանի վրա էլ, թքած հայ ժողովրդի վրա, սա իրանց լոզունգն է։